Նախորդին Երևանում տեղի ունեցավ համաեվրոպական Executive MBA ծրագրի հայաստանյան շրջանավարտների դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողությունը։ Համաեվրոպական Executive MBA ծրագիրը հանդիսանում է Շեֆիլդի համալսարանի Executive MBA ծրագրի շարունակությունը, որը մեկնարկել էր դեռևս 2016 թվականին, եւ 2021 թվականին այն մի փոքր վերափոխվեց, դառնալով երկակի աստիճանի ծրագիր MBA, որը հնարավորություն էր տալիս ստանալու բրիտանական եւ ֆրանսիական բիզնես MBA գիտական աստիճաններ եւ դիպլոմներ բրիտանական Յորքի համալսարանից եւ ֆրանսիական Ստրասբուրգի համալսարանից առանց ուսուցանման համար այլ երկիր մեկնելու։ Միջոցառումը համախմբել էր կրթական եւ դիվանագիտական շրջանակների ներկայացուցիչներին։ Շրջանավարտներին դիպլոմները հանձնեց Յորքի համալսարանի եվրոպական կամպուսի բիզնես դպրոցի դեկան, ծրագրի տնօրեն պրոֆեսոր Լեսլի Սամոզին։ This is a great opportunity to celebrate the successful completion of the Pan-European Executive MBA for this particular cohort, but most importantly, the beginning of their onward journey as they continue to grow and develop and make the country even stronger as we go forward. So a huge congratulations to everybody, and we're looking forward to adding to our alumni pool as we go forward. So congratulations to everybody. Արարողությանը ներկային Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար առաքելության ղեկավարի տեղակալ Փոլ Մորիսը եւ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության առաջին խորհրդական Ժուլի Ֆորը։ Դիպլոմների հանձնման շնորհանդես ունեցանք եւ դիպլոմներ ստացավ մի ամբողջ խումբ կողորտ 30-ներ ստացավ իր դիպլոմները եւ ֆրանսիական Ստրասբուրգի համալսարանից եւ բրիտանական Յորքի համալսարանից։ Սա վկայում է բրիտանական եւ ֆրանսիական կրթական հաստատությունների արդյունավետ համագործակցության մասին, ապահովելով Հայաստանի մասնագետների համար միջազգային մակարդակի բիզնես կրթություն։ Դասերի հիմնական առավելությունը իրենց շատ գործնական լինելու մեջ էր, որտեղ կիրառվում էր գիտելիքը համադրելով իրական կյանքի օրինակների հետ, որը շատ պրակտիկ օրինակները ավելի հիմնովին են դարձնում մեր գիտելիքները։ Եվ այս ծրագրի շրջանակներում ես հասկացա, որ դասախոսելը եւս ինձ դուր է գալիս եւ ես զուգահեռ սովորելուն սկսեցի նաեւ դասախոսել Հայաստանի Եվրոպական համալսարանում եւ արդեն այո երկրորդ տարին է ես դասախոսում եմ այնտեղ եւս։ Ծրագրի առանձնահատկություններից է ճկուն ուսուցման ձևաչափը։ Դասերն անցկացվում են Երևանում ամսական մեկ անգամ վիկենդ ձևաչափով։ Սա հնարավորություն է տալիս մասնակիցներին համատեղել ուսումը աշխատանքային գործունեության հետ։ Բացի այդ ծրագիրը ներառում է ուսումնական այցեր դեպի Յորք, Ստրասբուրգ եւ Սալոնիկ, ապահովելով գործնական եւ միջազգային փորձառություն։ Մեր դասերը տարբեր հաճախականությամբ 1 ամիս, 2 ամիս, 3 ամիսը 1, հա, այդ 2 տարվա ընթացքում 2-3 ամբողջական օրով առավոտից մինչև երեկոյան 8-ին մեր դասերն էին լինում այստեղ եւ նաեւ մենք ինքներս ունեցել ենք դասեր հենց Անգլիայում, Ֆրանսիայում եւ Հունաստանում։ Այսինքն համ այստեղ, համ օնլայն, համ այնտեղ։ Եվ դրան զուգահեռ մենք ունենում ենք շատ լուրջ արդեն հանձնարարություններ եւ գործնական եւ նաեւ ընթացիկ մեր այդ աշխատանքները, որոնք որ մենք պարտավոր ենք հանձնել, որպեսզի կարողանայինք անցնել առաջ եւ վերջում ավարտել։ Ուրախ եմ, որ ավարտում եմ, ուրախ եմ, որ հասել եմ նպատակից, բայց համեն շատ տխրում եմ, որովհետեւ շատ հետաքրքիր էմոցիաներ էին, շատ լավ համագործակցություններ եւ ընկերներ ձեռք բերեցի։ Համաեվրոպական Executive MBA ծրագիրը նախատեսված է ղեկավարների եւ բիզնես մասնագետների համար, նպատակ ունենալով զարգացնել նրանց մասնագիտական եւ առաջնորդական հմտությունները։ Դասընթացները վարում են միջազգային ճանաչում ունեցող դասախոսներ եւ ոլորտի փորձագետներ։ Սա ամբողջ կյանքի կրթություն պիտի լինի մեզ համար, մենք անդադ պիտի սովորենք, նորագույն այսպես հմտություններ ձեռք բերենք, որովհետեւ կյանքը փոխվում է, հասարակագիտական առարկաներ հատկապես փոխվում է, տնտեսագիտությունը փոխվում է եւ շատ կարեւոր է այսպես զարգացնել մի ձեռքը լինի մեր եւ նորագույն մեթոդները կրթական բերենք մեր երկիր։ Մասնակիցները հնարավորություն ունեն մասնագիտանալու հետևյալ ուղղություններից մեկում՝ ընդհանուր կառավարում, մարքեթինգ, ֆինանսներ, լոգիստիկա եւ մատակարարման շղթայի կառավարում, առողջապահության կառավարում եւ մարդկային ռեսուրսների կառավարում։ Ամեն տարի ծրագրին միանում է շուրջ 40 մասնագետ, ստանալու միջազգային մակարդակի բիզնես կրթություն։ Պլանները վաղուց կային, բացապես չէի կարողանում ընտրել որտեղ, որովհետև ուզում էի համալսարան, որը կտարից իսկական Executive MBA գիտելիքներ, հա, ոչ միայն դիպլոմ, ու երբ որ իմացա, որ կա այստեղ Հայաստանում հնարավորությունը, որտեղ դա արդեն իսկ մեծ առավելություն է, այն մարդկանց համար, ովքեր ունեն ստաբիլ աշխատանք, ընտանիք եւ չեն կարող մեկնել այլ երկիր երկար ժամանակով այդ կրթությունը ստանալու համար։ Դրա համար
միանշանակ է ընտրությունը։ Այսօր ծրագրի հայաստանյան համայնքը ներառում է ավելի քան 450 շրջանավարտ, ձևավորելով կրթական և մշակութային համագործակցության ամուր հարթակ Հայաստանի և եվրոպական երկրների միջև։ Արևիկ Խաչատրյան, Աշոտ Մանուկյան, Արարատ հեռուստաընկերություն։